Ինչի՞։ Որովհետև սա հրեաների կռիվն է մեր ազգի դեմ։ Ջհուդները ոնց որ Քրիստոսին խաչել են, Քրիստոսին պաշտող ազգին խաչում են մինչև հիմա։ 20,000 հայ տղեկ տվեց զոհ։ Բերանով ասեց, որ կարայ նույն ռեզուլտատն ունենայի, բայց տվել եմ, սպանել եմ։ Բերանով ասել ա, բերանով ասել ա մինչև Արցախի կռիվը, որ Արցախը հանձնելու եմ։ Բերանով ասել ա կդոր-կդոր ոնց որ Փառուխն ու Կարագլուխը տվել եմ, ամբողջ Հայաստանը տալու եմ։ Հիմա ոստիկանություններ, հանցագործին, Սահմանադրությունով պարտավոր է Փաշազադեն պաշտպանել երկիրը, ազգը։ Բերանով խոստովանել ա, որ տալիս ա ու տալու ա։ Սպանել եմ ու սպանում եմ։ Սա հերթական իրան խաղն ա հայ առաքելական եկեղեցին, հայ ազգը ոչնչացնելու։ Չվրդվվեմ։ Հասարակությունից էլ շատ ոստիկաններ են այսօր Հա։ հավաքվել մարդկանցից։ Չէ, թողեք մայրիկը պիտի խոսա, հերիք ա, կուլտուրական մայրիկի բերանը փակեք։ 40 եք ջարդել եք։ Ես ձեզ դիմել եմ ցույցերի ժամանակ, դուք քնցնող եք, հայի զայրույթը քնցնողն եք։ Այո։ Ինչու են ոստիկանները ձեզնից շատ այսօր Մայր Աթոռում։ Մեզնից շատ։ Որովհետև ոստիկանները ուզեն թե չուզեն, ըստ սահմանադրության ենթարկվում են հրահանգին։ Հիմա չենթարկվեն, հարձակվելու է ոստիկանների վրա, ոնց որ հիմա հրահանգ ա տրված, ոստիկանությունից ինչքան կռվող տղա կա, ինչքան կռվողների տղա կա, ոստիկանությունից սաղին հանում ա։ Հրահանգ ա տրված ոստիկանության ակադեմիան ոչ մի կռվողի կամ ոչ մի կռվողի տղու գործի չվերցնեն, ուսման չվերցնեն։ Հրահանգ ա տրված, ինչքան գող ու բոս կան, վերցնեն ոստիկանությունում աշխատելու։ Կտրեցիք։ Չէ, ուղիղ եթերում։ Ուղիղ եթեր էր։ Այո։ Նայեք, ով որ իմ խոսքը տարած է, Աստծուց օրհնված կլինի։ Ով որ ելել է հայ առաքելական եկեղեցին, իմացեք, որ տուն ու տեղը չորանալու է, ժողովուրդ, սա կատակ չի։ Սա կատակ չի։ Բայց որտեղից նման տվյալներ, որ ոստիկանության ակադեմիան չի ընդունում։ Փոքր երկիր ա, սաղ ժողովուրդը, այո, ժողովուրդը, ում նոր գործից հանել են, իրանք շատ լավ գիտեն ինչի են հանել, ում երեխեքը գնացել են ընդունվելու, չեն ընդունել։ Քննությանը մասնակցել են, չէ՞։ Չէ, չեն վերցնում, տվյալները նայում են, որ կռվողների տղա են կամ կռվող տղա են, ոչ միտեղ չեն վերցնում։ Գնացեք շորը բարձրացեք հոգևորի, թլպատված թուրքեր են։ Թլպատված շներ են, հենց հիմա ազգը ստեղ ա, կայնեք այդ 10 եպիսկոպոսի ու Նիկոլի շալվարը իջեցնենք։ Կարաք այդքան բան անեք։ Բոլոր հարցերի պատասխանը կստանաք։ Դրանք նրանք են, ում մասին ասված ա, կգան իմ անունից։ Եկել է Քրիստոսի անունից, ասեց նկարները ցույց տամ, զարմանաք։ Կնգա նկարները ցույց տամ, Կամա Սուտրայի պոզաների ֆոնի վրա նկարված։ Ինչ։ Էրատոյի մասին ա խոսքը։ Ցույց տամ, իրավունք ունես մարդը բերան բացելու։ Նիկոլին, որ պաշտպանության նախարարությունում հարց են տալիս, եթե բարդ հարցի լուծում լինի, ինչ ես անելու։ Թարս նայում ա, ասում ա՝ կգնամ Արփինեի ծոցը կմտնեմ։ Արփինեն ինչ պիտի անի իրան 3 տարեկան երեխեն իրան ծոցում, որ ինքը Հայաստանի հարցը լուծի։ Վիդեոները կան։ Ցույց տամ վիդեոները։ Դուք ոնց կարանք երկիրը նման այլասերված պեդոֆիլին վստահել, որ մի հատ էլ եկել ա կաթողիկոս, երեխա ունի, ապացուցել ա ինքը։ Առանց ապացուցելու ով իրավունք ունի մարդուն մեղադրանք ներկայացնի։ Եթե անգամ կաթողիկոս երեխա ունի, ես կխնդրեմ 10 հատ էլ թոռ ունենա, որովհետև նման կաթողիկոս ավելի լավ կպաշտպանի երկիրը։ Խրիմյան հայրիկը երեխեք ա ունեցել և դիմել ա ազգին, օրինակ ծառայելու, որ ազգը բազմացնելու։ Էսի մեզ սպանում ա, սպանում ա։